Քրիստոս Տերը, երբ որ չարչարվեց եւ խաչվեց եւ մահացավ, մահացած չմնաց, այլ երրորդ օրը հարություն առավ։ Նա իր անմեղ արյունը հեղեց, իր կյանքը զոհաբերեց մարդկության փրկության համար, մարդկանց հոգիների փրկության համար եւ մարդկանց կրկին դուռ բացեց դեպի երկնքի արքայություն։ Քրիստոսի հրաշափառ հարության տոնը Սուրբ Զատիկը նշվեց նաև Աղթալայի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում։ Քրիստոս Տերը ինքը մարմնացավ, մարմին առավ, մարմին հակավ, դարձավ կատարյալ մարդ, կատարյալ Աստված եւ կատարյալ մարդ։ Եվ մեր մեղքերի համար իր փրկագին արյունը հեղեց։ Նա մեզ փրկագնեց չարիչ իրաններից։ Կարմիր հավքիթը խորհրդանշում է Քրիստոսի արյունը, որոնն է հեղեց ողջ մարդկության փրկության համար։ Տեր Վիգեն Քահանան ասում է նաև, որ հավքիթը մարդու հետ ունի ևս մի ընդհանրություն, երկու անգամ է ծնվում։ Առաջին անգամ երբ հավն է ածում, երկրորդ ծնունդն է լինում է, երբ այդ ծվի ձագուկ է դուրս գալիս։ Մարդն էլ առաջին անգամ ծնվում է մորից, երկրորդ անգամ ծնվում է արդեն եկեղեցու ավազանից որպես Աստծո զավակ։ Որենի մասին շատ գեղեցիկ առակ կա ավետարանում, երբ որ Քրիստոս Տերը պատմում է, թե ինչպես է պետք վերաբերվել առհասարակ մարդու մահվանը, նա ցորենի հատիկն է օրինակ բերում։ Ասում է, երբ որ ցորենը ցանում ես հողի մեջ, եւ այդ ցորենի հատիկը երբ որ հողի մեջ փտում եւ մահանում է, ոչ ոք չի տխրում դրանից, որովհետեւ գիտի, որ եթե դա տեղի չունենա, այդ ցորենը չի ծլի, չի հասկ չի տա, եւ ուրախանում է, որովհետեւ գիտի, որ պիտի այդ հատիկը մահանա հողի մեջ, որպիսի էլ ավելի մեծ բերք տա, մեկի դիմաց 30, 60 եւ 100։ Պատահական ներկա են նաեւ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու խաչքավոր Նորայր Բլուտյանը եւ նեղոցի Սուրբ Գայանե Մատուռի խաչքավոր Արտաշես Բեկջանյանը, ովքեր եկեղեցու բակում նրան ծառեր տնկեցին։ Նորը հայերի համար, հայազգի համար ու մեր բանավանի, մեր Աղթալայի համար շատ մեծ նշանակություն ունի, որտեվ դուք երևի գիտեք, որ նրան գույն ֆիլմը նկարահանվել է եւ ստեղ մեր եկեղեցում, եւ այդ սիմվոլիկ միջոցառումը նվիրված էր մեր Աղթալայի պատմությանը։ Նույն օրը պատարագ մատուցվեց նաեւ Սուրբ Գայանե Մատուռում, պատարագի ավարտին բնակիչներին բաժանվեցին օրհնված հավքիթներ եւ ուրենու ճյուղեր։ Լուսինե Փարսադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։